Պարոն Քալանթարյան, առջևում Եվրոպայի 2024 թվականի առաջության ընտրական փուլի մեկնարկն է եւ սկսում ենք Թուրքիայի հետ տնային հանդիպումով, որպես մասնագետ ինչպես կբնորոշեք առաջիկա հանդիպումը եւ ընդհանրապես խմբի մասին խոսեք։ Բարդ խումբ է, ինչը սպասելի էր, որովհետեւ Հայաստանի հավաքականի պարագայում հիմա այլ կերպ չի կարող լինել, մենք այնպիսի այն զամբյուղից ենք, որ միշտ բարդ մրցակիցներ ենք ստանում, այլ հարց է, որ շորացույցը կարող էր այլ կերպ դասավորվել, ավելի հաճելի մեզ համար։ Իմ կարծիքով Թուրքիայի հետ սկսել այն էլ սեփական դաշտում լավագույն տարբերակը չէ, որովհետև միանգամից հավաքականի տղաների ուսերին իջավ ամենապատասխանատու խաղը և ինչպես գիտեք մրցաշարում շատ կարևոր է հաջող մեկնարկը։ Եթե չստացվի հաջող մեկնարկել, դա կարող է ազդել հետագա հանդիպումներում նրանց ելույթի վրա, բայց կա մեդալի մյուս կողմը, եթե հանկարծ ստացվի դրական արդյունք գրանցել, դա լից կհաղորդի և կարող ենք բավականին լավ մրցաշար անցկացնել։ Ամեն դեպքում ամենապատասխանատու խաղով սկսելը երևի այդքան հաճելի չէ։ Շատ է խոսվում այն մասին, որ հանդիպմանը, Թուրքիայի հետ հանդիպմանը պետք է վերաբերվել որպես հերթականը, ինչ կասեք այդ մասով։ Դե պետք է իհարկե, բոլորը դա ասում են, ես էլ եմ ասում, որ պետք է վերաբերվել որպես հերթական մրցակցի, որը շատ ուժեղ է, բայց համաձայնեք շատ դժվար է իրագործել այդ ամենը, որովհետև Թուրքիան մեզ համար սովորական մրցակից չէ, ինչպես էլ փորձենք խոսափել, քաղաքականությունը առանձնացնել ֆուտբոլից, միևնույն է, դա հնարավոր չէ։ Ֆուտբոլիստներն էլ իրենց հարցազրույցներում, տարբեր առիթներով զրույցներում նշում են, որ սա ամենակարևոր խաղն է, շատերի համար կարիերայի գլխավոր հանդիպումն է, և հասկանում ես, որ նրանք էլ գիտակցում են այս խաղի կարևորությունը, պատասխանատվությունը։ Դա լավ է մի կողմից, բայց պետք չէ չափը անցնել, պետք չէ անընդհատ ֆուտբոլիստներին շեշտել, որ այ գիտեք, դուք հիմա անցկացնելու եք հանդիպում, որը կամ այս կողմ, կամ այն կողմ, եթե չստացվի, ուրեմն դուք ֆուտբոլում անելիք չունեք։ Ոչ, այդպես չպետք է լինի, ի վերջո խաղ է, ի վերջո որքան էլ տհաճը, մենք պետք է գիտակցենք, որ շատ ավելի բարձրակարգ հավաքական ունի մեր մրցակիցը, և պարտությունը որքանով տհաճ է, այնքանով նաև կարող է բխել իրադարձություններից, այս պահին իրադարձություններից։ Թուրքիան ավելի բարձր տեղ է զբաղեցնում, Թուրքիան շատ ավելի հեռու գնացող նպատակներ ունի, և ֆուտբոլային առումով, եթե այդ թիմը մեզ հաղթի, ես չեմ կարծում, որ շատ զարմանալի բան տեղի կունենա։ Հայաստանի հավաքականը մարտի 25-ի դրությամբ որքանով է պատրաստ ընդհանրապես պաշտոնական հանդիպում անցկացնելու, այսպիսի սերնդափոխությունը և մյուս հանգամանքներ նոր մարշի գործոնը։ Այստեղ ևս մեկ գործոն խոսեց մեր դեմ, մենք բավականին շատ նորեկներ ունենք, ամենակարևորը նոր գլխավոր մարզիչ, որպեսզի նրանք կարողանան իրենց դրսևորել, պետք է ժամանակ, բայց նրանք միանգամից խաղալու են Թուրքիայի հետ, և պետք է համատեղեն ինչ-որ կերպ այդ գործընթացը իրենց դրսևորելու և հաջողություն գրանցելու։ Այստեղ նրանց գործը կրկնակի դժվարանում է, որովհետև բոլորս հասկանում ենք, որ նորեկները կարող են միանգամից չդրսևորել իրենց, կարող են մի քանի խաղ հետո նոր իրենց լավագույն որակները ցուցադրել, որովհետև հարմարվել է պետք նոր թիմին, և ի վերջո սա ակումբ չէ, սա ազգային հավաքական է, այստեղ այլ մտածելակերպ է, այլ մոտեցում է պահանջում, և նորեկներից կան խաղացողներ, որոնք ընդհանրապես ազգային հավաքականում երբեք չեն խաղացել, և պետք է հասկանան ինչպես այդ մթնոլորտին ճիշտ դրսևորել իրենց, և եթե սահուն ստացվի այդ գործընթացը, եթե նորեկները, նրանք ովքեր դաշտում կհայտնվեն, արդեն շատ խաղացած ֆուտբոլիստների հետ մեկ օրգանիզմ կդառնան, նվիրվածությունն էլ կլինի 100% հանոց, դա կարող է բերել լավ արդյունքի։ Շատ լավ, պարոն Քալանթարյան, հանդիպումն ուղիղ եթերում մեկնաբանելու եք դուք, դա ձեր կարիերայի առումով ինչ-որ նշանակություն ունի հանդիպումը, թե դա էլ որպես հերթական խաղ է։ Ես և Արմեն Գարամյան միասին ենք մեկնաբանելու, և երկուսիս համար կարծում այո առանձնահատուկ հանդիպում է, որովհետև մեկնաբանել ֆուտբոլիստի պես, հա, ինչ-որ խաղեր է ունենում, որոնք առանձնահատուկ են, մենք Թուրքիայի հավաքականի հետ արդեն խաղացել ենք ազգային հավաքականի մակարդակով, երկու հանդիպում ենք անցկացրել, ես
չեմ մեկնաբանել Թուրքիայի հետ հանդիպում։ Սա կլինի առաջինը։ Եվ կարծում եմ, այո, ինձ համար էլ սա պատասխանատու հանդիպում է, եւ ի տարբերություն ֆուտբոլիստների ես շատ ավելի հանգիստ պայմաններում կարող եմ պատրաստվել եւ փորձել դրսեւորել ինձ այլ կողմով, որովհետեւ տեսեք, այլ խաղերի ժամանակ կարող ես շատ բան ասել եւ դա կանցնի։ Այսպիսի խաղում պետք է չափես հաշվարկես յուրաքանչյուր արտահայտություն, որովհետև ամեն ինչ չէ, որ ընդունելի կլինի եթերում, դրա համար մենք եւս ունենք աշխատանք այս առումով։ Հայաստան-Թուրքիա հանդիպումից առաջ ձեր ռեպորտաժը վարում էի Հրազդան մարզադաշտից։ Արդյոք Հայաստանին պետք է նոր ստադիոն, թե Հանրապետական մարզադաշտը բավարարում է իր պահանջներով։ Սկզբից գամ Հրազդան ստադիոնը ընտրված էր ամենևին ոչ այն պատճառով, որ Թուրքիայի հետ ենք խաղալու, դա Արարատի հաղթանակի 50-ամյակի ներնվիրված խորհրդայնության առաջությունում և գավաթի խաղարկությունում։ Թուրքիայի հետ իդեպ խաղացել էինք վերջին և միակ առաջին տնային հանդիպումը Հրազդանում, բայց հիմա խաղալու ենք Հանրապետականում։ Սա այն ծայրահեղությունն է, որը երբեմն մեզ բաժին է ընկնում, այսինքն գալիս են մրցակիցներ երբեմն, որոնց համար Հանրապետական ստադիոն բավական չէ։ Բայց մեծամասնության դեպքում խաղերի բավական աստում է, որովհետև այսքանից ավելի երկրպագում և նույնը չի գալիս։ Դրա համար միշտ կարելի է երկմտել, ունենալ ավելի մեծ ստադիոն, թե չունենալ։ Ամեն դեպքում կարծում եմ, որ պետք է ունենալ, որովհետև Հանրապետականը մաքուր ֆուտբոլային չէ, վասկուղիներ կան, ժամանակակից ֆուտբոլային ստադիոնները տեսնում ենք ինչպես են կառուցված, և իհարկե լավ կլիներ, եթե մենք ունենայինք ժամանակակից ստադիոն կոնկրետ ազգային հավաքականի համար, բայց այն չպետք է լինի 14,000 տեղով, ինչպիսին Հանրապետականն է, և չլինի 70-75,000, ինչպիսին ժամանակին Հրազդանն էր։ Երկուսն էլ ճիշտ չէ, միջին է ինչ որ պետք է։ 30,000-անոց ստադիոնը կարծում եմ Հայաստանի համար բավական է, և իհարկե շատ ցանկալի այդ ստադիոնը ունենալ։ Եվ պարոն Խանաթարյան, վերջում ինչ է պետք, որպես մեկնաբան դուք շատ ավելի լավ գիտեք, ինչ է պետք հույզերը ճիշտ արտահայտելու համար, թե ֆուտբոլիստներին, թե մարզիչներին, և ինչու՞ չէ նաև երկրպագուներին, որպեսզի այսպիսի կարևորության խաղում հասնենք հաղթանակի, ճիշտ է, բազմից խոսում են, որ հանդիպումը հերթականն է, բայց ամեն դեպքում մարզադաշտ եկող հանդիսականների մեծ մասը այլ բան է սպասում, ինչ է պետք հաղթանակի հասնելու համար։ Երկրպագունները իհարկե չպետք է իրենց խնայեն խաղի ժամանակ, նրանք թող ամբողջ խաղի ընթացքում բղավեն, թող մեկնաբանները, եթե լինի նման առիթ, բղավեն, այդ ամեն նորմալ։ Ֆուտբոլիստները պետք է դաշտում ավելի զուսպ լինեն, և եթե Աստված հաջողության ասենք, լինի հաղթանակ, այս այն դեպքն է, որ խաղից հետո հանդերձարանում կարելի է տոնախմբություն կազմակերպել։ Չեմ ընդունում երբեք հանդերձարանում այդ տոնակատարությունները ոչ այդքան ուժեղ մրցակիցներին հաղթելուց հետո։ Օրինակ, երբ Էստոնիային հաղթում ենք, հետո այդպես ուրախանում ենք, ինձ համար անհասկանալի։ Բայց այս խաղից հետո թող լինի հաղթանակ, և այդ տոնակատարությունը տեղին կլինի, և կարծում եմ բոլորս արժանի ենք, որ այդ պահը լինի, առաջին հերթին իհարկե ֆուտբոլիստները։